Սննդամթերքի անվտանգության մասին օրենքի համաձայն, գենետիկորեն ձևափոխված օրգանիզմ ասելով հասկանում ենք գենաինժեներային մեթոդներով ստացված ցանկացած կենսաբանական գոյություն, որը ունի գենետիկ նյութի փոխանցման կամ վերարտադրման ունակություն և պարունակում է գենաինժեներային նյութ և տարբեր բնական օրգանիզմներից։ Արգելվում է հատուկ նշանակության սննդամթերքի արտադրությունում, ինչպես նաև ներմուծման և իրացման փուլերում գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների, կերային հավելումների և կենդանիների աճի խթանիչների, այդ թվում հորմոնալ միջոցների օգտագործումը։ Սննդամթերքի անվտանգության մասին օրենքով և ՄԱԿՍ-ային միության սննդամթերքի մակնշման վերաբերյալ տեխնիկական կանոնակարգով պահանջվում է, որ սննդամթերքի հետանմուծական շփման մեջ գտնվող նյութերի մակնշումը, սննդամթերքում գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների օգտագործմամբ ստացված բաղադրիչների առկայության դեպքում ներառի համապատասխան տվյալներ։ ՄԱԿՍ-ային միության սննդամթերքի մակնշման վերաբերյալ տեխնիկական կանոնակարգի համաձայն սննդամթերքում տարբերվող հատկանիշների վերաբերյալ մակնշումը, այդ թվում սննդամթերքում գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմներ չպարունակելու վերաբերյալ մակնշումը, պետք է հաստատված լինի համապատասխան ապացույցներով, իսկ ապացույցները ենթակայեն պահպանման այն իրավաբանական անձանց և անհատ ձեռներեցների մոտ, ովքեր բաց են թողել նման մակնշմամբ արտադրանք ՄԱԿՍ-ային միության միասնական ՄԱԿՍ-ային տարածք և ենթակայեն ներկայացման ՄԱԿՍ-ային միության օրենսդրությամբ սահմանված դեպքերում։